2013 թվականի մարտի 17-ի լուսաբացը ցավով ու արցունքով լցվեց Ռոմելա Մելքոնյանի համար։ 32-ամյա դստեր Հասմիկի մահը ցնցեց ընտանիքի անդամներին։ Հասմիկը հանկարծամահ եղավ առանց մայրական խնամքի թողնելով իր 2-ամսական փոքրիկին։ Այսօր, երբ դեպքից ավելի քան 1 տարի ժամանակ է անցել, հայր ու տատ չեն կարողանում իրար մեջ կիսել երեխայի խնամքը։ Ինչ տեղի ունեցավ Հասմիկի ընտանիքում մինչ նրա մահը, ինչու Հասմիկի ամուսինը հետ վերադարձավ Հայաստան ու ինչ պահանջ է նա ներկայացնում այսօր, կիմանաք երկրի գլխավոր թոք շոուի տաղավարում։ 1:30 կիսաբաց լուսամուտներից ներս։